Չի համար մի մտահոգվեք, այլ ամեն բանի համար աղոթով, աղաչանքով եւ գոհությունով ձեր խնդրանքները թող հայտնի լինի Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով կպահպանվի, ամեն։ Ոչինչի համար գրած է մի մտահոգվեք։ Մտահոգություն շատ կգա, շատ կլինի, բայց գիտեք գոհությունով, որ մենք գոհությունով ենք Աստծուն խնդրում, կատարվում է ամեն ինչ։ Ես ձեզ ռեալ բան եմ ասում, սիրելի քույրս, եղբայրս։ Երբ որ դու տխուր սրտով ես գալի Աստծու մոտ, դա գիտեք ինչ է նշանակում։ Դու հավատք չունես։ Երբ որ դու գոհ սրտով ես Աստծուն մոտիկանում, գիտեք խի գոհ սրտով, որտեղ ապագայում արդեն կատարվել է սա։ Հիսուսը ասեց կատարվեցավ փրկությունը քո, կատարվեցավ օրհնությունը քո, կատարվեցավ առողջությունը քո, կատարվեցավ հավերժ կյանքը քո։ Վերջը վերջով մենք հաղթող ենք դուրս գալիս։ Անկամ հիմա դժվարություններ կա, բայց մենք գիտենք վերջը արդեն հաղթանակ է, վերջ։ Դրա համար մենք չենք լացում, չենք տրտնջում, չենք փնթում Աստծուն, բա ուր է իր Աստված։ Գիտեք ամենավատ չսիրածս բառը անցած անգամ էլ ասեցի, որ մարդ ասում է բա ուր է Աստված։ Գիտեք Աստված մարդուն ստեղծել է իր պատկերով, իր նմանությամբ եւ Աստված ելի եմ ասում, հարգելով իր պատկերը, իր նմանությունը, հարգում է մարդու որոշումը։